Կորյաշկն ամեն օր ուղերձների շարք, 6 ապրիլի 2022 թվական, աստված կեզ նոր կյանք է առաջարկում։ Սիրելի բարեկամ, կարծում եմ չկա աշխարում որևէ մեկ նոր երբեք չի անցել անհուսության ու անելանելիության ընթացքով, և չկա մի մարդ, ով նման պահերին չի երազել ամեն ինչ նորից սկսելու հնարավորության մասին։ Երանի թե հնարավոր լիներ հետ տալ ժամանակը ու ամեն բան նորից սկսել։ Սակայն եթե դա անհնարին է, ապա երկրորդ հնարավորություն ստանալը որոշ դեպքերում հնարավոր տարբերակ է բազմաթիվ մարդկանց համար։ Աստվածաշունչը սովորեցնում է մեզ այդ մասին։ Ընթերցենք 2 Կորինթացի 5 գլխի 17 խոսքը։ Իսկ եթե մեկը Քրիստոսի մեջ է, նոր ստեղծված է, հներն անցան, ահա ամեն բան նոր եղավ։ Աստծո անսխալական խոսքն ասում է, որ քո կյանքում դա հնարավոր է, եթե դու Քրիստոսի մեջ ես։ Շնորհիվ Տեր Հիսուս Քրիստոսի, կյանքը նոր էջից սկսելու երազանքը դառնում է իրական և հնարավոր։ Քո անցյալի մութ ու խավար էջերը, այն ամենը, ինչի համար ափսոսում ես, սխալները, ձախողումներդ, բաներ, որ կուզեիր արած կամ ասած չլինեիր, մի խոսքով այն ամենը, որ վաղուց արդեն անցյալին է պատկանում, անցնում են, և Աստված քեզ համար ամեն բան նոր է անում։ Դու կարող ես ամեն բան նորից սկսել, նոր սկիզբ, նոր էջից, մաքուր էջից սկսվող կյանք ունենալ։ Տեր Հիսուսը Գողգոթայի խաչի վրա վճարել է, որպեսզի դու կարողանաս մաքրվել անցյալի մեղքերից, սխալներից ու ցավ ծնող հիշողություններից։ Նա ջնջել է քո անցյալի բոլոր խավար գործերը, մտիր Աստծո քեզ շնորհած այս նոր կյանքի մեջ վստահությամբ և հավատքով։ Դու այլևս այն հին մարդը չես, Աստվածաշունչն ասում է, որ այն մեղքերը գործած հին մարդը մահացել է, հիմա դու նոր արարած ես, Աստծո խոսքից ու Աստծո հոգուց ծնված նոր մարդ, դու արդեն իսկ մի ճանապարհի վրա ես, որը քեզ փոխակերպում է ու դարձնում այնպիսին, ինչպիսին Աստված է ցանկանում քեզ տեսնել։ Եթե այսօր քեզ հեռու ես զգում քո Տեր Աստծուց, եթե ձեր մեջ ասես մի պատնեշ լինի, ապա ճիշտ ժամանակն է հրավիրելու նրան քո կյանք կամ թարմացնելու նրան խոստացած անմնացորդ նվիրման քո որոշումը։ Աստված փափագում է օրհնել քեզ, մխիթարել և վերականգնել։ Նա փափագում է քեզ հետ մտերմությանը, քո սրտին հպվելուն և քո ներաշխարն իր խաղաղությամբ և ուրախությամբ լցնելուն։ Այն սերը, որ նա ունի քո հանդեպ, զորավոր մի ուժ է, որ ծրում է ամենամութ խավարն անգամ։ Նրա սերը զորություն ունի իր մեջ, օր-օրի փոխակերպելու քո կյանքն ու ազատագրելու քեզ բոլոր կապանքներից, սրբելու արցունքներդ ու մխիթարելու հոգիդ, բուժելու վերքերդ և բժշկելու մարմինդ։ Աստված հրավիրում է քեզ նոր կյանք սկսելու, և դա հնարավոր է նրա զորավոր սիրո շնորհիվ։ Իսկ ինչու չբացես սիրտդ նրա առջև և ամեն բան նոր էջից սկսես։ Մաղթում եմ, որ օրդ վայելես Տեր Աստծո քաղցր ու զորավոր ներկայության մեջ։ Հիշիր, որ դու Աստծո հրաշքն ես, և Աստված սիրում է քեզ։ Շնորհակալ եմ, որ դու կաս, սիրով և աղոթքով Արման Մանուկյան։